Զարմանքով եմ ես միշտ նայում Քուանցյալին։ Քուանցյալին եւ տանջալից եւ բանցալին։ Հազար անգամ դունկնելով ինչպես ելար։ Ոնց ապրեցիր հազար անգամ, երբ դու մեռար։ Ինչ հրաշքով չմարեցիր։ Այդ հրաշքը հայ զինվորն է, մեր հերոսը։ Անունը Անդրանիկ, Մոնթե, Նարեկ, Սեդրակ։ Իմ սիրասուն սան, դեռ երեք գրիչ ձեռքիդ տողեր էիր ծոնում հայրենիքիդ։ Այսօր դու մարտիրոսացել ես։ Եվ նոր դաս տվել, նորովի տվել այդ դասը, Եղիշելի դասը։ Մահ չի մացյալ, մահ, մահի մացյալ անմահություն։ Հավերժ փառք ես, հայ զինվոր, մեր խոնարհումը առուծածին մայրերին։